Դերասանուհի Անիխաչիկյանը Instagram story հատվածում հումորային story է կատարել, լուսանկարեր հարաբերակել եւ դրանից գրել է հետեւյալը. Եվ ուրեմն, ով մոտակա մի շաբաթը Եգիպտոսից հետ գալու ինձ մի հատ մանգոյա բերում։ Հակառակ դեպքում վերջ մեր մեջ։ Եղավ Զիրոյան։ Նշենք, որ Զիրոյանն այս շրջանում Եգիպտոսում է։ Հավելենք, որ արդեն տևական ժամանակ ինչ համացանցում քննարկում է Հայկ Հովանեսյանի եւ Անի Խաչիկյանի հավանական սիրավեպը։ Օրեր առաջ Հայկ Instagram-ի իրեջում կադրեր էր հրապարակել, որոնցում ռոմանտիկանը կնկալի անում, լուսամուտի ծաղիկներ նվիրելով վերջինիս։ Տեսանյութի վերջում պարզ է դառնում, որ անակնկալը նախատեսված էր Անի Խաչիկյանի համար։ Թեևս այս կադրերն արվել են նոր նախագծի շրջանակներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։